Ժաննա Մակյան, հիմնադիր խորհրդարանի ակտիվ աջակից, մաթեմատիկոս։ Ժաննան սովորել է ԱՄՆ-ում, սակայն թողել է այնտեղի հանգիստ կյանքը և հայրենիք վերադարձել նոր Հայաստան կառուցելու գործին մասնակցելու վեհ նպատակին։ Ժաննա Մակյան։ Ողջույն, ինչպե՞ս եք։ Այնպիսի տպավորություն է, որ մեզանից թաքնվել եք։ Կխնդրեմ, որ առաջ գաք, որ կարողանամ ձեր դեմքերը բոլորի տեսնել։ Արևը այդքան չի վառում, ոչինչ, մեր արևն է։ Դե եթե մենք ձայն չհանենք, այո, այդ էլ կկտրեն։ Դրա համար բոլորիդ կոչ եմ անում միախմբվել։ Այստեղ չեմ տեսնում երիտասարդներին։ Մի քանի հոգի իմ աջ կողմը երեք երիտասարդներ։ Ձեզ եմ դիմում, ո՞ւր են ձեր ընկերները, ինչու այսօր ստեղ ներկա չեն։ Ուրեմն այնպիսի նենց բան պետք է անենք, որ իրենք չվաճառվեն։ Այսքան խոսեցինք, բոլորը իրենց ասելիքները ասեցին, հիմա ես ձեզ եմ հարցնում, դուք ինչ եք ուզում։ Իշխանափոխություն։ Ինչ պետք է արվի, որ իշխանափոխենք։ Ինչպես։ Ինչպես։ Դուք գիտեք, որ ամսի 19-ին այստեղ հանրահավաք է լինելու հոսանքի թանկացման համար։ Գիտեք, 6:30 այստեղից հանրահավաք և կարծեմ երթ են անելու, և հուսամ, որ բոլորդ ներկա կգտնվեք։ Շատ ցավ եմ ապրում, երբ որ բոլորը տանը նստած բողոքում են, այս թանկացրեցին, այն թանկացրեցին, բայց ոչ ոք ոչ մի բան չի անում, միայն բողոքում են։ Սիրելիներս, բողոքելով ոչ մի բան դուրս չի գա։ Ոնց որ այս մարդը ասեց, մի օր հոսանքն են թանկացնում, մյուս օրը արեգակը կվերացնեն։ Դրա համար կոչ եմ անում բոլորին, միախմբվեք, չգիտեմ, աղաչում եմ, խնդրում եմ, գիտեմ շատերին քննչականից, ոստիկանությունից կանչում են և վախեցնում են։ Դրա համար նորից կոչս ուղղում եմ մանավանդ երիտասարդներին, տղաներ, մյուս անգամ, երբ որ ես գամ, ուզում եմ մեծ մասը երիտասարդներ այստեղ տեսնեմ, լավ։ Եվ խնդրում եմ, չգիտեմ, դուք մեր հասցեն գիտեք որտեղ ենք Երևանում գտնվում։ Գտնվում ենք Ալեք Մանուկյան 5-ում, Սայաթ Նովա և Ալեք Մանուկյան խաչմերուկում։ Եթե ունեք հարցեր, գաղափարներ, չգիտեմ, կարծիքներ, ուզում եք օգնեք մեզ, որտեղ միայն մենք չենք կարող իշխանափոխություն անել։ Մենք բոլորովս պետք է հաղթենք այս ռեժիմին։ Կխնդրեմ, որ այցելեք մեզ։